Բարի երեկո հարգելի հեռուստադիտողներ, եթերում ես եմ եւ բնականաբար խոսելու ենք սպորտից։ Ես հպարտությամբ պիտի ասեմ, որ մեր սպորտային աշխարհը ապրում է իր առաջընթացը, զարգացումը ավելի քան երբևէ։ Եվ մեր երիտասարդները դա ապացուցում են գործով։ Եվ այսօր Վահյուրը Եվրոպայի փոխ չեմպիոն, աշխարհում 5-րդ տեղը զբաղեցրած, Հայաստանում մեծահասակների չեմպիոն համարված հայ բռնցքամարտիկ Ռաֆայել Հովանիսյանը։ Բարև ձեզ, Ռաֆայել, շնորհակալ եմ հյուրս լինելու համար, ես երկար եմ սպասել մեր հանդիպմանը, կարծում եմ մենք շատ թեմա ունենք քննարկելու, խոսելու արդարության եւ անարդարության մասին։ Նշանակ ունենք, ձեզ նույնպես շնորհակալ եմ հրավերքի համար, ուսանում շատ ջերմ շփում կլինի։ Միանշանակ, իմ մոտի բոլոր հյուրերը ջերմոր են գալիս են եւ ջերմոր են գնում։ Նա սկսենք նրանից, թե ինչ կողմնակալ մրցավարություն եղավ բոլորին վերջերս տեղի ունեցած մրցումների շրջանակներում, որը եղավ եւ ձեզ հետ եւ Բաչկովի հետ, այո։ Այո, կարող եմ ասեմ, որ մրցավարական միջամտություն կար անարդարության հետ կապված, այնքանով որ բոքսային սպորտաձևնա, որ մրցավարություն շատ մեծ դեր է տանում, ու եթե ինչ որ թեթև շեղումներ, դրանք հաստատ զգացվում են։ Իմ պահով կարող եմ ասել, որ վրացի մարզիկ էի մենամարտում, ինքը ժամանակին եղել էր Ռուսաստանի կազմից, այո, 4-5 տարի, այնպես էր ստացվել, թե զուգատիպություն, թե չգիտեմ ինչպես, մրցավարը նույնպես ռուս էր, դե բնականաբար կիմանար ինչ որ տենց կողմնապահություն եղավ իհարկե, ես համաձայն եմ, ես ինքս հետևել եմ մարտին, ուրեմն ես ինքս համաձայն եմ, որ կողմնապահություն եղել է, բայց այնուհանդերձ բողոքարկել, ինչ որ բան անել չկարողացանք, հա՞։ Չէ, ԱԻԲ-ն, ԻԲ-ն համաշխարհային միջազգային ֆեդերացիան մրցակամարտի հանել է բողոքարկելը, այսինքն չի լինի, եթե մենամարտը որոշվեց իր հաղթանակով, հաղթողը ինքն է։ Ինչևէ, ինչևէ, բայց ես վստահ եմ, որ դուք դա ուժով, գործով կապացուցեք։ Միանշանակ, որովհետև պետք է այնքան ուժեղ լինես, որ մրցավարական միջամտումները քեզ չխանգարեն։ Իհարկե։ Ռաֆայել, տեսեք, դուք ի տարբերություն շատ մարզիկների ձգտում եք դառնալ աշխարհի չեմպիոն, շատերը ձգտում են դառնալ օլիմպիադայի չեմպիոն։ Ինչու՞ն է այս տարբերությունը, ինչու՞։ Ինչ ասած, հասարակ պատասխանտամ, հա, աշխարհի չեմպիոնը ինքը օլիմպիականը, ես այսպես ասեմ, մասնակցում են տվյալ մայրցամաքի 3 մայրցամաքից 3-4 հոգի քաշային կարգում, իսկ աշխարհի առաջնությունը դա երկրի չեմպիոնն է, այսինքն դու դառնում ես աշխարհի չեմպիոն։ Օլիմպիականը դե չեմ կարող ասել, որ աշխարհը օլիմպիականից բարձր է, չէ, 4 տարի մեկ եթե մրցումա լինում, այդ արդեն հնուց եկած, բայց համակրում եմ աշխարհի չեմպիոնությանը։ Շատ լավ, ես դա մաղթում եմ ձեզ եւ ես վստահ եմ, որ դուք դա ունենալու եք, վստահ եմ, որովհետեւ արդեն փող չեմպիոն, Եվրոպայի փող չեմպիոն 21 տարեկան հասակում դա խոստումնալից է։ Նախ սկսենք նրանից, որ տարիքից սկսեցիք մարզել, Ռաֆայել։ 5-6-րդ դասարան էի, եղավ ժամանակ, որ հաճախեցի բռնցքամարտի, հենց մեր դպրոցում, որտեղ որ սովորում էի, 162 դպրոցում։ Ահա։ Հետո չէի սիրում, այդ ժամանակ չէի սիրում, չգիտեմ, չորտենց, թե երեխայի չէի հասկանում, թե ոնց, չսիրեցի, դուրս եկա, հետո մարզիչս Ներսյան Վարդանը, իմ առաջվա մարզիչը, այնպես ասեց, որ եկավ դպրոց, ու ասեց, եթե լի ցանկանաս, համեցի, ունենք զալ, շատ լավ հարմարություններ, որոշեցի գնամ, դա արդեն 2011-12 թվականներն էր, այդ ի սկզբանե այդ չէի ցանկանում բոքսանել, արդեն մի քիչ լրջացել էր ամեն ինչ, տարիքս բարձրացել էր, այդ հարվածները զգում էի, մի քիչ, չգիտեմ, իմը չէր, մի քանի մրցում պարտվեցի իր հետևից, հայրս ասեց, եթե չորսենց անհանջողություն եւս, ինձ թվում է արժի ուրիշ ինչ-որ սպորտաձև, հա, կոպիտ ասված, այդ պահից լրջացա 2015 թվականին երիտասարդների երկրորդ տեղ Հայաստանի առաջնությունը, ու իմ դեմը ունես մի հատ նպատակ դրեցի, որ պետք է Հայաստանի չեմպիոն դառնամ։ 16 թվականը չստացվեց, 17 թվականից մինչև առ այսօր դառել եմ Հայաստանի չեմպիոն։ Բրավո, իսկ գենետիկ կոդ գործում է այստեղ, այս պարագայում սպորտսմեններ կան։ Հայրս էլ, մայրս էլ սուսերի մարտիկ են եղել, ԽՍՀՄ-ի չեմպիոն, երկուսն էլ։ Սուսերի մարտը, չգիտեմ,
Poker ժամանակ իրանք մեր թաղամասում չեն ապրել։ Բոքսը ավելի հարմարավետեր, հա, այսպես ասված, գնացին բոքսին։ Իրականում ես կարող եմ իմ անձնական կարծիքը հայտնել, ես էլ եմ նախընտրում բոքսը, այնուհանդերձ, գիտեք, առհասարակ սպորտսմենների ընտանիքը ինքը արդեն իրենով համառության կամքի դրսևորման ընտանիք է, եւ եթե դուք ինչպես նոր շեշտեցիք, որ նպատակ եք դրել ձեր առջև ունենալ գոնե Հայաստանի չեմպիոն, այնուհետ Եվրոպայի փող չեմպիոն, այնուհետ աշխարհի չեմպիոն, վստահ եմ այն համառությունը, որը ունի սպորտսմենը, ինքը հաստատ հասնի դրան։ Ռաֆել, պատմեք, օրը քանի ժամ եք մարզվում, որտեղ եք մարզվում, ով է ձեր մարզիչը։ Քանի ժամ մարզվելը, ոնց մարզվելը, ինչ ձևով մարզվելը կախված է մրցումային փուլերից։ Եթե չունեմ մրցումային փուլ, աշխատում եմ ֆիզիկական աշխատանքը շատ տանել ավելի, կլինի օրվա մեջ 2-ից 3 ժամ առավոտվածք, իրիկունը ծանր աշխատանք տանել։ Իսկ եթե ունենք մրցումային փուլ, ուրեմն ավելի փորձում ենք տեխնիկա-տակտիկական պարապմունքներ հասկացնել, որոնք որ կարագացնեն, կհմտանցնեն, հարվածները ավելի պարզ կտեսնես։ Շատ լավ։ Մարզում Դինամո հասական կազմակերպությունում մարզիչս Մարկարյան Վլադիմիրն է։ Շատ բարի։ Ես հույս ունեմ իրեն եւս հյուրընկալել իմ տաղավարում։ Այո, շատ հաճելի։ Ուրախ կլինեմ։ Այո։ Մարզվում եմ արդեն 7-8 տարի երևի։ Ինչպես կգնահատեք Ռաֆայել, այլ որպես արդեն գործող փող չեմպիոն, հա, ինչպես կգնահատեք մեր երիտասարդների հոսքը դեպի սպորտ աշխարհ։ Կարող եմ ասել, որ շատ է, բավականին շատ է։ Ամեն օր չէ, շաբաթը գոնե մեկ անգամ նոր երեխա գալիս է մեր թիմ, հավաքագրվում է պարապմունքներին։ Շատ ուրախացրեցիք ինձ, շատ ուրախացրեցիք, որովհետև այժմ ավելի քան երբևէ մեզ մարզված սերունդ է հարկավոր։ Այն իրավիճակում, որում մենք ապրում ենք, պատերազմող երկիր, հեռախոսային խաղեր, նստակած կյանք, այդ ամեն ինչը պետք է տանի նրան, որ բոլորը լինեն մարզված, եւ դա կապ չունի սեռը։ Իդեպ, ինչպես եք վերաբերվում, երբ աղջիկներն են զբաղվում բռնցքամարտով։ Դե սիրողական առանձին է, պրոֆեսիոնալ առանձին, սիրողական կան, ես ինքս ունեմ ընկերներ, գիտեմ, իսկ պրոֆեսիոնալը արդեն իրենց ընտրած ուղին է, էլի, եթե իրենք դա ընտրել են ու դրա մեջ մտածել են, ուրեմն իրենք հասկանում են ուր են գնում։ Շատ բարի։ Ռաֆայել, եկեք այսպեսի մի բան անցկացնենք, առանձնացրեք մի մեդալ, որը ձեր կյանքում մինչ օրս տպավորիչ է եւ հիշում եք այդ մեդալի մասին պատմություն։ Դե ամենաբարձր հարկի մեդալս հիմա Եվրոպայի արծաթե մեդալն է։ Ես 2017 թվականին զոր Հայաստան չեմպիոն եմ մրցակվել, Եվրոպայի առաջնությունին միշտ մասնակցել եմ, նույնիսկ երիտասարդների աշխարհի առաջնությունն էլ։ Անցել եմ 1-2-3 մենամարտ, բայց մեդալ չեմ կարողացել նվաճել։ Այնպես է ստացվել, որ 5-6 մենամարտից ավելա եղել իմ մոտ, 2-3 մենամարտելով հենց չեմ ունեցել մեդալ։ Միշտ գալիս հասնում էի մեդալի հետ նվաճման փուլ ու պարտվում էի։ Եկավ այդ Երևանի Եվրոպան 22 թվականի, էլի մեդալի այդ կռիվը բելգիացի մարզիկի հետ էր, որը որ մինչև այդ եղել էր անցած տարվա աշխարհի բրոնզե մեդալակիր։ Այո։ Ու սենց ես հասկանում եմ, որ էլի եկավ այս պահը, ինչ-որ սենց չգիտեմ, իմ իզնից ուժեղ, իզնից տարիքով, սենց հա մեծասակներ, ես դեռ 21 տարեկան եմ, բայց այն, որ այդ առաջնությունը Երևանում էր, ունեմ, որ գիտեի իմ հարազատները, բարեկամները, բոլորը ինձ դիտում էին։ Այո։ Ավելի պարտավորեցնող էր։ Շատ, շատ պարտավորեցնող էր ու հասկանում էի, որ ինձ ոչ մի մտ չի կարա խանգարի, ուղղակի ես որ մեդալ նվաճեմ։ Իհարկե, իհարկե։ Թերևս դեռևս այս մեդալի պատմությունը կշեշտենք, որից հետո մենք սպասենք աշխարհի մեդալին։ Այո։ Ռաֆայել, ինչ խորդ կտա կային երիտասարդներին, պատանիներին, ովքեր մտածում են, որոշում են զբաղվել սպորտով, թե ոչ, դեռ տարակուսանքի մեջ են։ Գիտեք, զբաղվել սպորտով կարող եմ ասել կոնկրետ այս բռնցքամարտով, որովհետև դա նոր հարցված։ Պետքա լավ մտածես, եթե դու ուզում ես խորանալ այդ ամեն ինչի մեջ, պետքա լավ մտածես, հասկանաս, քեզ ինչա պետք, այսինքն դու չգաս այնպես, որ պարապմունքը, օրինակ, ժամը 6-ին է, դու գաս 6:10-15։ Այո, այո։ Այն, եթե դու ուզում ես, ցանկանում ես իրոքից, պետք է կստրամադրես դրան։ Սուտա, եթե ասում են, ժամանակ չունենք,
Tens Հարթեցի իտալացի ռումինացի մարզիկին, հենց այդ մեդալի բոյը պարտվեցի ադրբեջանցի մարզիկին։ Ես մտել էի ռինգ, մտածում էի պատերազմ, ինչ որ սենց բան է, հայ, թուրք, այս վիճակը 2017, 17 ու ասում էի ավելովա իմ վրա ունենց սաստավ նստի, այսպես ասեմ, ունենց նստի, որ ես կարողանամ, դե թող ամենա ուժեղ նստի, բայց այդ ազգի ներկայացուցիչ չէի, որ իմ լարվածությունը չքարոպատկվի։ Չունեի փորձ դե։ Այո։ Այնպես դասաց, որ 2018 թվականին էլի Հայաստանի չեմպիոն դարձա, գնացի Եվրոպայի առաջնություն, առաջավոր ընկա թուրք մարզիկի հետ։ Երիտասարդների առաջնություններ էլի։ Լարվածությունը շատ մեծ էր, հաղթեցի, ասացի դե ես էր, հաջորդ մենամարտը հասկացա, որ ինձ հետո ուրիշ մտավ ադրբեջանցի մարզիկը, հաղթեց, հասկացա, որ իրա հետ եմ հաջորդը։ Այո, այո։ Իրան էլ հաղթեցի։ Իրան էլ հաղթեցի ու դրանից հետո հասկացա, որ դու պետքա նայես որպես մարզիկ, դու պետքա նայես որպես սպորտսմեն, սա սպորտա, չպետքա ինչ-որ, հա, դու եթե ուզես, չուզես, սուտ կլինի, եթե դու չես լարվի, սովորականից ավելի շատ ես լարվում, ավելի շատ ես մտքերի մեջ ընկնում, բայց այդ պահին խանգարում է, այդ պահին ուղեղդ խանգարում է, այդ բոլորովին լարվում, բայց փորձի հետ կարող եմ ասել, որ այդ ամեն ինչը մանր-մանր վերանում է։ Այո։ Ու այդ ապացուցեց այս վերջի մենամարտը Թուրքիի հետ, երկրորդ ռաունդում նոկաուտներ գրանցեցի ու կանգնեցեցի մենամարտը, հաղթանակը տվեց ինձ։ Հրաշալի։ Ռաֆայել, իսկ կարանձնացնեք մի բրոնզկամարտիկի, ում անունը հենց հիմա ես ձեզ հարցնեմ, դուք միանգամից կարող եք տալ։ Համաշխարհային սկսենք։ Համաշխարհային, Էնթոնի Ջոշուա։ Շատ բարի, համաձայն եմ։ Սիրողական առումով կարող եմ ասել Հովհաննես Բաշկով։ Այո։ Սիրողական, ինքը պրոֆեսիոնալ է հանդես գալի, բայց սիրողական առումով այս վերջի աշխարհի հաշվությունում տեսա, թե իր հետ առաջ անգամ է, ու Եվրոպան չհաշված, որպես երկրից դուրս առաջ անգամ ներսում գնացել ու հասկացա, որ իրոքից թիմ լիդերը ոնց պետք է լինի ու շատ իրոքից օրինակելի պահվածքեր, օրինակելի վարքագիծեր, որը շատ հաճելի էր ինձ։ Այս երկուսը։ Շատ լավ, շատ լավ։ Իսկ ապագա ծրագրերի մասին ինչ կպատմեք մեզ։ Ապագա ծրագրերս հենց ինձ էլ հայտնի չեն, հա։ Ունենում ենք մրցումներ, եվրոպական խաղերը կան, մյուս այս ամիս, ամսվա վերջ, հա։ Ուղղակի քանի որ այնպես են որոշել, որ եթե քո քաշը օլիմպիական քաշ չի, այսինքն ընդհանուր քաշերը 13-ն են, սարքել են 7-ը։ 7 քաշային կարգ, իմը պատահականության սկզբունքով չի համընկել օլիմպիական քաշերին ու չեմ մասնակցում օլիմպիական խաղերին, որը տալիս է օլիմպիադայի ռեյտինգ։ Պարապում ենք, օր-օրի ավելի ենք ուժեղանում ու սպասում ենք, թե երբ պետք է ասեմ մրցում լինի, որ գնանք կռվենք, հաղթենք։ Ես դա ձեզ ցանկանում եմ, մաղթում եմ, ոչ միայն ձեզ, որովհետև ձեր հաղթանակը միայն ձերը չի, ձեր հաղթանակը նաև մերն է և իմ անձնական հաղթանակն է։ Ես շնորհակալ եմ ձեզ, շնորհակալ եմ ձեզ իմ հյուրը լինելու համար, ժամանակ գտնելու և մեզ տրամադրելու համար, հաջողություններ եմ ցանկանում սրտանց և ասում, որ հպարտորեն պիտի ասեմ, որ մենք այսպիսի ուժեղ սերունդ ունենք, մենք ունենք անկոտրում տեսակ, սպորտսմեններ, կամք, որը հաղթելու է։ Իսկ ես ձեզ հետ կհանդիպեմ հաջորդ շաբաթ խոստանում։